Ողջույն Օրագիր Նյուզի սիրելի հետևորդներ, եթերում ըստ էությանն է մեր տաղավարում այսօր հյուրընկալել ենք հայրենի կուսակցության Էջմիածնի քաղաքապետի թեկնածու բանաստեղծ Խաչիկ Մանուկյանին։ Բարև ձեզ, պարոն Մանուկյան, շնորհակալ ենք հրավեր ընդունելու համար։ Պարոն Մանուկյան, նոյեմբերի 16-ին Հայաստանի հոգևոր մայրաքաղաք Էջմիածնում սպասվում են տիմ ընտրություններ, դուք առաջադրվել եք Էջմիածնի քաղաքապետի պաշտոնում եւ գլխավորում եք հայրենի կուսակցության ցուցակը։ Նախ ինչպես եք գնահատում ձեր հաղթանակի շանսերը։ Մի առիթով ասել են, որ մենք եկել ենք հաղթած, մենք եկել ենք հայոց արժե համակարգը կրելով, մենք եկել ենք հայկականությունը վեր բարձրացրելով, մենք չենք եկել մեր մշակույթը մերժելով, օտար ինչ-որ բաներ ներառենք եւ ասենք ահա դեպի հաղթություն են գնում, այս են գնում։ Ես հիմա տեսնում եմ, որ շատերը հայկական ինքնությունից փորձում են փախչել եւ դա պայմանավորված չի, ասենք միայն մշակույթով, դա նաև կենցաղավարության մեջ եմ նկատում, տարբեր վիճակներով է նկատելի եւ անգամ խոսույթների մեջ հիմա տեսնում ենք, որ փորձում են նորամուծություններ անել ի վնաս հայկականության, անգամ դասագրքերը սկսեցին խեղել հայոց պատմություն խմբագրումները ոչ իօքուտ մեզ եւ այս ամենը իհարկե արդեն ստիպում է որ ձայն բարձրացնենք բոլոր հնարավոր ոլորտներում այո իմ թիմը եկել է հաղթած եկել է որպես հայոց արժեքները վերհանող թիմ ես հիմա փորձում եմ հայերին բացատրել իմ հայրենակիցներին բացատրել մի ուրացեք ձեր հորն ու մորը մի ուրացեք ձեր նախնիներին ձեր տատու պապերին եւ տեր եղեք ձեր ինքնությանը ձեր հավատին ինչը հիմա նույնպես շատ ծանր հարձակումների է ենթարկվում եւ ես հույս ունեմ որ նաեւ այն հանդիպումները որ իրականացնում ենք մեր թիմակիցների հետ, մեր հայրենակիցներին հանդիպելով դա նույնպես հնարավորություն է տալիս շատ շատերին հասկանալ իրավիճակը, ճիշտ գնահատել եւ ըստ դրա նաեւ իրենց գնահատանքը տալ։ Ձեր դիտարկմամբ ընթացող քարոզարշավի ընթացքում պահպանվում են էթիկական եւ իրավական նորմերը, կան արդյոք ինչ-որ խոչընդոտներ։ Տեսեք, մենք իրավականությունից խոսել այս երկրում չենք կարող, որովհետեւ այս երկրի թիվ մեկ աթոռը խաբեությամբ զավթածը ասում է կա այդպիսի դատավոր որ իմ հրահանգները չի լսելու նման դեպքում ինչպես կարող է իրավական համակարգ գործել այսինքն նորից իրենց հայեցողությամբ է ամեն ինչ լինելու ինչպես կամենան այնպես էլ վարվելու են դրա ակնհայտ ուրեմն ապացույցները կան տեսնում ենք ինչպես մեր բարձրաստիճան հոգևորականներին կալանավորեցին նրանց ովքեր իսկապես մեծ ավանդ ունեն հայոց հոգևոր կյանքում ես նկատի ունեմ Բագրատ Սրբազանին Միքայել Սրբազանին որոնք նաև իրենց համայնքներում կարողացել էին լուրջ աշխատանք կատարել եւ այս հեղեղուկ ժամանակներում իրենց համայնքի բնակչությանը ամուր պահել իրենց հողի վրա եւ ցույց տալ որ պայքարը դեռևս չի ավարտվել մենք պիտի պայքարենք հանուն մեր երկրի մանավանդ որ այս ժամանակահատվածում հարգելի արփի տեսնում ենք որ աշխարհաքաղաքական երևույթները այնպես են մեր շուրջ արագ ընթանում եւ ոչ ի նպաստ մեզ որ մենք այո անդադ պիտի սթափ գտնվենք անընդհատ պայքարի պատրաստ պիտի լինենք ինչը ես չեմ տեսնում իշխանությունների կողմից Դուք բանաստեղծ եք եւ շատերին հետաքրքրում է կարող է բանաստեղծը քաղաք ղեկավարել ինչպիսի Էջմիածին եք պատկերացնում եւ ինչը կփոխեք Էջմիածնում ընտրվելու դեպքում տեսեք ոնց է ստացվում մոլորակը ինքը կառավարվել է հենց գրչով խոսքով ի սկզբանե էր բանն եւ այդ բանը խոսքն էր եւ հենց խոսքով է առաջացել կյանքը մարդկությունը ամեն ինչ ամեն բան եւ եթե ասել եմ եթե ասենք նայում եք ռուսական իրականությունը Ռուսաստանին վերցրու նրանց վրից իրենց գրողների ձեռքը Տոլստոյ, Դոստոևսկի, Չեխով, Պուշկին, Լերմոնտով, Եսենին բոլորին եւ կտեսնեք որ փլուզվում է Ռուսաստանը ցանկացած երկիր նույնը Գերմանիան նույնը Ֆրանսիան այդ մշակույթը կերտեց եւ հիմնականում այո խոսքը գրականությունը կերտեց եւ հիմա տարօրինակը այն է որ այդպիսի մոտեցումներ կան ուրեմն սրանց այնքան է թվում նման հայտարարություն անողներին որ ուրեմն բանաստեղծը պիտի մենակ գնա բանը ոչ բանաստեղծը ինքը կերտում է այդ ժամանակը ես խոսում եմ ճշմարիտ բանաստեղծի մասին են որ Պարուր Սևակը ասում էր բանաստեղծները Աստծո քարտուղարներն են եւ եթե Աստծո քարտուղարն են ուրեմն Աստուծատ երկրի վրա նաեւ այդ բանաստեղծներն են որոնք այո գալիս են իրենց նվիրումն ու սերը բերելու Պարզապես կա մի ուրիշ նրբություն
արտահայտություն։ Սովորել են մարդիկ, որ քաղաքական գործիչների մեծ մասը գալիս եւ խափում է իրենց, խափում է, որպեսզի կարողանա աթոռի տիրանալ, որպեսզի կարողանա նյութական բարիքներ ստեղծի։ Ինձ համար հարստությունը հոգեվոր արժեք է եւ որևէ նյութ չկա աշխարհի վրա, որը կարողանա փոխարինել դրան։ Եթե ես ասենք որևէ մեկը Տոլստոյի ստեղծագործություններին ծանոթ չի, հանճարին ծանոթ չի, ինձ համար արդեն սանանք է։ Հիմա այս այդ Աննա Կարենինանը, չգիտեմ, պատերազմ եւ խաղաղությունը, մյուս գործերը, սրանք Հաջի Մուրադը, այս ամենը ստեղծագործությունները, որը պիտի մարդը ընկալի, տեսնի, կարդա եւ շփվի այդ բարձր արժեքների հետ, մեզ մեր գրականության մեջ էլ կարող եմ ասել, իհարկե աշխարհակալ երևույթ ունենք, Նարեկացին է եւ ասել եմ, եթե մարդկությունը, ոչ թե հայերը, մարդկությունը հաղորդվեն Նարեկացուն, հավատացեք, որ այս կռիվները կդադարեն, այս ամեն ինչը կվերանա եւ մարդը կհասկանա, որ ինքը եկել է մի բարիք ստեղծելու եւ նաեւ ինքնամաքրվելու։ Սա ինքնամաքրման ճանապարհ է։ Միշտ մենք գալիս ենք, մեր մեղքերն ենք մեր վրա ավելացնում, հակառակը պիտի լիներ։ Եվ այո, բանաստեղծները կարող են անել, պարզապես մարդու մոտ հավատն է վերացել։ Ես առաջին հերթին բարոյահոգեբանական մթնոլորտը պիտի փոխեմ, որովհետեւ այն ատելությունը, որը փոխադարձորեն տիրում է, ոչ միայն վաղարշաբաթ, այլ մեր երկրով մեկ, Հայաստանով մեկ, դա պիտի վերացնենք, որ կարողանանք մի առողջ բան ստեղծել։ Եթե դա շարունակի մնալ, ամենալավ ծրագիրն էլ տապալվելու է։ Եվ ես ունեմ իսկապես շատ լավ ծրագիր, որը ներառել է իր մեջ եւ գյուղական համայնքի բնակիչների անհրաժեշտ վիճակները։ Ես տեսա շատ սովորական բաներ, գիտեք, որ մի գյուղատնտես կարող է շատ լուրջ խորհրդատվությամբ գյուղացիներին օգնել, որ իրենց ներդրած գումարները չփոշիանան։ Եվ ուրեմն կարելի է ստեղծել այդ հաստիկը, նույնը անասնաբույժ, որը կշրջի այդ համայնքներում, ես որոշ տեղեր կային, որոշ տեղեր չկային, որը պարտավորված կլինի այնպես անել այդ բուժանյութերով, մյուսներով, որ չհիվանդանան այդ անասունները եւ կորուստներ չլինեն։ Բլյուզ դրանք ջերմոցային համակարգ կա, որտեղ նույնպես մենք պիտի կարողանանք եւ խորհրդատվություն իրացնել եւ միջոցներով ամեն ինչով եւ նաեւ տեխնոպարկի անհրաժեշտություն այդ վարությանը կազմակերպելու համար։ Այս ամեն ինչը ներառել եմ եւ ուրեմն իմ ծրագրում կան այս բոլորը եւ քաղաքային համայնքում եւ մտածում ենք, որ այո, այգիներ ավելացնել, պուրակներ ավելացնել, ծառերի պակասը ամեն տեղ կա, բոլոր մասերում կա, մենք տեսնում ենք, որ արդեն մեծ անտառներն էլ մեզանում մեր երկրում նոսրանում են, վառելափայտ են դառնում մյուսը, մենք պիտի նաեւ այդ այնց անենք, որ մեր սերունդը չսպառի եղածը եւ ասի վերջ Հայաստանը չկա, ոչինչ չունենք սերունդներին հանձնելու։ Ընդհակառակը կարծում եմ այն ամենը, որ մենք ժառանգել ենք, ստացել ենք եւ հոգեվոր եւ նյութական, մենք պիտի կարողանանք փոխանցել սերունդներին, որպեսզի Հայաստանը շարունակություն ունենա, կյանք ունենա։ Ինչպես է քաղաքականությունը ազդում պոեզիայի վրա։ Օրինակ ներշնչում, ոգեշնչում է, թե հակառակը սպանում է։ Այս ընթացքում բանաստեղծություններ գրել եք։ Շատ քիչ հատուկենտ, բայց նաև ժամանակի իմաստով է ընդամենը, որ ժամանակը ամբողջությամբ խլում է եւ էներգիան, որը գրականություն ստեղծելուն է իր միտում, հիմա պիտի ուրեմն քո բնակիչների ցավն ու հոգսը քաշես, բայց ես կարծում եմ, որ դա էլ կարեւոր է, գիտեք, եթե սիրտ չունի մարդը քո ինչա մշակութային արժեքներին հաղորդվելու, եթե տեսնում ես ինքը հոգսերի մեջ այնպես է խրվել, որ այլևս իրեն այս արտաքին աշխարհը ընդհանրապես չի հետարկրում, այս դեպքում ինչի է պետք մեր ստեղծածը, եթե քո բնակիչը ուրեմն չի օգտվելու, քո ուրեմն եւ համակարգացին, եւ քո ազգակիցը, եւ նաեւ մարդը ընդհանրապես։ Ես տարբեր երկրներում եղել եմ եւ գիտեմ, որ տարբեր հատվածներում էլ մարդիկ, ովքեր այդ կենցաղային հոգսերից դուրս են մի փոքր, կարողանում են մշակութային արժեքներին հաղորդվել եւ առանց դրա ուղղակի մարդը ոչնչանում է, որտեղ մարդը հոգեվոր էակ է։ Վերցրու հոգին եւ մարդը չկա։ Պարոն Մանուկյան, վերջերս տևական ժամանակ է ավելի շուտ Նիկոլ Փաշինյանը արշավ է սկսել եկեղեցու դեմ, թիրախավորում է անգամ կաթողիկոսին, ձերբակալվեցին մի շարք հոգևորականներ, ձեր խոսքում էլ արդեն նշեցիք, ձեր գնահատմամբ այս գործընթացը որևէ կերպ կապ ունի Էջմիածնում սպասվելիք տիմընտրությունների հետ։ Գիտեք, ես մի նկար տեսա այստեղ ձեր միջանցքում, որտեղ Նիկոլի պատկերն էր եւ գրած էր Հայաստանը Ռասկուլաչի տանողը։ Դա իսկապես ինձ տպավորվեց, որտեղ շատ տիպիկ էր, որը եկել է այս Հայաստանը կործանելու եւ դա հոգեվոր դասնել մի հատվածն է այդ Ռասկուլաչիտի, այսպես է, իրանք ռուսերեն բառը սիրում են, չէ՞, դուխով բան։ Դե հիմա դուխով Նիկոլը ուզում է դառնալ Սուրբ Նիկոլ։ Հիմա մեր այդ գործընթացի մեջ է։ Մենք դրա այդ մարդու մասին եթե խոսում ենք,
պիտի լուրջ բաներ եթե ասենք մենք պարտվելու ենք որտեվ լրջություն չկա իր քայլերի մեջ դա ոչ ուժ ունի ոչ կարողություն ունի դա մեկն է ով եկել է ստով կեղծիքով իր ուրեմն իշխանական օրերը երկարացնել որը առանձնապես հենց իրեն է բարեկեցություն բերելու իր թիմին է բարեկեցություն բերելու դրանք նյութապաշտներ են դրանք որևէ արժեք հոգևոր չունեն փող են հաշվում հենց հիմա էլ մենք խոսում ենք իրենք փող են հաշվում վաղն էլ երեկ էլ իրենք անընդհատ գումար են հաշվելու որտեղ ուրիշ բանի պիտանի չեն եւ ինչ են այդ գումարը անընդհատ ցանկանում ունենալ որտեղ մտածում են գումարը հնարավորություն կտա որպեսզի կարողանան իրենց ողորմելի կյանքի մնացյալ տարիները ապահով ապրել իրենց ապահովությունը այդպես լինելն է եւ ընդհանրապես մարդը եթե դուրս է հոգեվորից իսկ իրանք դուրս են ինձ համար եթե իմ նման գրողը կա եւ այն մյուս իմ տաղանդավոր ընկերները իրենց կողմից աննկատ մնացին իրենք ընդհանրապես գետնի փոշիներ են ինձ համար ընդհանրապես չկան փոշու զանգվածներ են որը հետո կամ փոշեկուլներով կուլ կտան կամ կանցնեն հայերի ոտքերի տակ այդպես կմնան կանցնեն իրենք գոյություն չունեն իրենք նկատելի չեն այդ իրենց ոչ փողերով ոչ նյութական կարողություններով այդ խիտենց կարողություններ ա եղել որ ջնջվել գնացել են միշտ մնացել է այն ես երբ դպրոցներում գնում էի հանդիպելու երեխաներին ասում էի մի մեծահարուստ հայ անուն տվեք երեխեքը առաջի պահը զարմանում են ուսուցիչները նույնպես կարծում են ես գումարի չափը նկատի ունեմ եւ երբ քրքի հարցազրույցներից մեկից օրինակ եմ բերում ահա այդ հայը որը որ ասում էր այդ գումարից շատ ունեցողը ասում էր գումարի չափը հարստության նշան չի ասում է Քրքորյանը աշխարհի մեծահարուստներից մեկը եւ ինչ էր ասում երբ վերածում ես հոգեվոր արժեքի այդ ժամանակ է դա հարստություն դառնում եւ ես ասում եմ օրինակ ես մի հարուստ հայ եմ ասում Երևանդ Քոչար հələ տեսեք ասի իր այդ հզոր արձանները եւ իր սերունդն է վայելել եւ իմ սերունդը եւ ձեր սերունդը եւ եկող սերունդներն էլ են վայելելու տեսեք ինչ հարուստ մեկն է ում կերտածը բոլորին է ուրեմն հասել եւ այո նման մեծերին մենք պիտի նորից վերադառնանք պիտի գանք այդ ապրեցնող ուժը մեր մեջ պիտի կլանենք եթե ոչ այս նյութապաշտները այս չգիտեմ ինչ ասում ստակոլոր գոյանքները կգան եւ ամեն ինչ սպառելով կոչնչացնեն կգնան բայց մենք ես մեկը դրա համար եմ պայքարի հելել որ իմ հայրենակիցներին բացատրեմ ուշքի եկեք ստապվեք հողը մեր ոտքի տակից քաշում են մենք այլևս ոչինչ չենք ունենա իրենք ամեն մոլորակի տարբեր հատվածներում տեղ են ստեղծել եւ բարձ հայտարարում են որ դուրս են հայկական արժեհամակարգից հայկական իղձ չունեն չգիտեմ ազգային իղձ չունեն երազանք չունեն ես էլ ասում եմ բա եկել եք ինչ անեք իմ երկրում արա գնացեք Թուրքիայում ձեր թուրքական իղձը իրականացրեք գնացեք չգիտեմ որտեղ ուզում եք թողեք հանգիստ մեր ազգին իսկապես թողեք հանգիստ եւ դուրս վռնդվեք ինքներդ ձեզ դուրս վռնդեք Եկեղեցու դեմ այս արշավի շրջանակներում Նիկոլ Փաշինյանը հայտարարեց նաեւ որ այսպես ասած ազատագրելու են Էջմիածինը վեհարան արդյոք սա բախումների տանելու կոչ չէ ձեր այդպես է Սուրբ Նիկոլը այդպես է տնում իր ճանապարհը սրբանալու նա պիտի տանի հերթական արյունահեղությունների բայց ինքը ոչ թե սուրբ է ինքը չարկապատկան է տարբերությունը սա է հիմա ասենք նա մտածում է ինչու անավանքում են բանա կարքալու ցեղաճը չի ֆայմում որ Սուրբ Նիկոլի պատկերը ստեղծի կախի որ ինքն էլ գա մոնվառի ինքը իր նկարի տակ չեմ ֆայմում անգամ որտեղ իրականում իրենք չարկապատկան են ինքը ես ասել եմ ստեղծում է նոր աղանդ մահվան լռություն աղանդը մենք ունենք կյանքի խոսք հիմա սա ստեղծում է մահվան լռություն եւ այդ մահվան լռություն աղանդը երբ որ վերջապես կկերտի եւ չգիտեմ այդտեղ ինչ պիտի անի այդ տարտարոսից պիտի ինչ որ կրակներ դուրս բերի այդ երեք տաճար ստեղծի ինչ որ մահվան տաճար որի շուրջ կրակներ ստեղծել է այդ մահվան տաճարները ստեղծել այդ մեր զավակների արյունը որ խմեց այդ վամպիրը նա արդեն չարկապատկան գոյություն էր եւ որևէ բան չազդեց դրա վրա հիմա հանգիստ ասում է չէ հերոսը հարկմուծողներն են փողը տվեք արա ինչ հերոսություն ինչ Հայաստան ինչ սահման եւ այս ամեն ինչին լսողներ էլ կան եւ ձայնել չեն հանում որովհետեւ մի մասը մտածում է լափամանից կոտարվի մի մասն այլևս չի հետարքրում ճամպրուկներն է կապել ինչպես իմ մանկության ընկերը ասաց գիտես ես հասցնելու եմ քեզ քվյարկեմ նոր գնամ ասի կարաս ինձ էլ չքվյարկես եթե գնում ես ես չեմ գալիս ինձ համար ինչ որ բա ես գալիս եմ միասին ինչ որ մի բան ստեղծենք եթե դու հեռանում ես ես գալիս եմ ինչ անեմ ուրեմն եթե հեռանում եք բոլորդ ես իհարկե մնալու եմ ես
հեռանալու այդպես ոչ մտածում անգամ չկա իմ մեջ, որ ես պիտի իմ երկրից հեռանամ եւ բոլոր նրանք ովքեր գնում են, ես կարծում եմ լավ ուրիշ չի, որ գնում են եւ ապագայի հանդեպ անվստահությունից իրենց զավակների համար ապագա չեն տեսնում, բայց ես շատ ուզում եմ բոլոր նրանք, ովքեր այս պահին հեռանում են, անպայման վերադառնան, որովհետեւ կկորցնեն ամեն ինչ։ Ես մի օրինակ եմ բերում, երբ մեկը կար ստեղծագործում էր եւ հայերեն էր գրում եւ սրա թորը դրսում է ապրում, սրա թորը չգիտի հայերեն, ասում բա ում համար ես գրում, քեզ թվում է մյուսի թորերն են, կարդալու քո գրվածքը, եթե քո թորը չգիտի, այսինքն եթե դու ծերունդ ես կորցնում, դրանից առավել ինչ ես գտնում, հաց ու պանիր ես գտնում ավելի քան ստեղ կա կամ չգիտեմ ինչ, այո դժվար ենք պահում մեր տարածքը, այո մենք լուրջ խնդիրներ ունենք լուծելու, բայց նաեւ ունենք այդ ուժն ու կարողությունը եւ չպիտի դա շրջանցենք, մենք պիտի պայքարենք եւ չպիտի էլ նայենք թե ով ինչ է կարող, բոլորս ի նպաստ Հայաստանի մի քայլ պիտի անենք, պիտի փրկենք այս երկիրը, մեր երկիրը, այս ճգնաղությունը փրկենք, ուղղակի չեն կարողանում հասկանալ, սա ինչ գանձ է որ տրվել է մեզ եւ այսպես հեշտ ու հանգիստ լքում ենք, հեռանում ենք, բերում ենք ինչ որ չգիտեմ, չարքապատկանների իշխանություն ենք թողնում եւ թողում ենք sense ամբարտ տավանորեն խոսան, գոռան, ասֆալտին կծեփենք, այս կանենք, այն անենք, կփռենք, ես տրիոլետների մի շարք էի գրել, որ ասֆալտի վրա չենք փռելու, ձեզ փռելու ենք ասֆալտի տակ։ Պարոն Մանուկյան, տեսնում ենք, որ ներկայիս քաղաքական դաշտում ովքեր հաղթում են Նիկոլ Փաշինյանին, կամ ձերբակալվում, կալանավորվում են, կամ էլ նույնիսկ սպանվում են, օրինակ ունենք։ Այս համատեքստում, այս ամեն ունենալով ձեր աչքի առաջ, որևէ մտավախություն չունեք։ Գիտեք, մի առիթով էլի ասել եմ Պարուր Հայրիկյանը երկերից մեկում ասում էր հայրենիքի սիրով բանում ենք ահա։ Եթե որևէ մեկի մեջ հայրենիք կա, այդ բաները չի կարող աչքին երևալ։ Այդ չարքապատկանները կարող են վախենալ իրենք իրենցից, իրենք իրենց արածներից, իրենք իհարկե պատասխան տալու են, իրենք շատ լավ են հասկանում, որ գալու է օրը, որ կանգնելու են արդարադատության առաջ եւ իրենց գործած ոչիրին համապատասխան պատիժը լինելու է։ Ես ասել եմ, որ մարդկային երևակայությունը չի կարող պատկերացնել պատժի այն չափը, որին իրենք արժանի են, բայց լինելու է եւ եթե հարկ լինի, թող օրենսդրության մեջ փոփոխություններ անեն, բայց միևնույն ժամանակ նրանք ովքեր ուզում են սրանց մոլորակից դուրս շպրտել, զրկել կյանքից, ես ասել եմ ոչ, սրանք պիտի մնան, սրանք պիտի միշտ մնան, սրանք պիտի տևականորեն իրենց արածը զգան, անընդհատ զգան, եթե անգամ անասնակալած գոյանքներ էլ դառնան, միևնույնն է, պիտի այդ ազդակները տանք, որ մեջները արթնանա, որ հազարավորների արյուն խմած գոյանքները իրավունք չունեն որևէ տեղ ազատ պտտվելու, էլ չեմ ասում երկրի իշխանական ղեկերին լինելու։ Եթե ընտրություններից հետո չընտրվեք Էջմիածնում քաղաքապետ, շարունակել եք մնաք քաղաքականության մեջ, օրինակ հնարավոր է մասնակցեք 26-ի խորհրդարանական ընտրություններին։ Տեսեք, ես ինքնանպատակ չեմ եկել հիմա քաղաքական դաշտում հայտնվել, ես այո ասացի, որ իմ շատ հայրենակիցներ մոլորության մեջ են, ես փորձելու եմ նրանց սթափության մղել, ես փորձելու եմ իրավիճակը գնահատել եւ բացատրել, հնարավորություն տալ, որ մարդիկ ինքնաճանաչման մղվեն, որովհետեւ մոլորության մեջ են, հիպնոսի տակ են։ Մի առիթով ասել եմ ինքներդ ձեր ներսը նայեք, հերիքը ասելա նրա խոսքը ձեր ականջներում խցանեն այն ամենը, ձեր ունկերը լցվելով թույլ չտան ճշմարտությունը լսեք։ Եվ մարդիկ, ովքեր մտածում են, որ ես եթե չեմ, ուրեմն ինչ է ընտրվում, ես ասել եմ, եթե մի հոգի էլ ինձ վստահելու է իմ այսքան պտույտների ընթացքում, հանդիպումների ընթացքում, դա ինձ համար հաղթանակ է, եթե ես կարողանում եմ մի հոգու վերադարձնել։ Իսկ ընդհանուր իմաստով հաղթանակները պիտի նորից ասեմ, ես հաղթել եմ, ես ասում եմ, եկեք հաղթության կողք կկանգնենք։ Կգան կկանգնեն, կգնան մոլորության կողքը, թող գնան, միայն թե պարտության սիմվոլները չվերաշնչավորվեն։ Ես ամեն ինչ անելու եմ, իհարկե հետագայում նույնպես, որ պարտության սիմվոլները չվերաշնչավորվեն, մահն ու ավերը դուրս բերեմ իմ երկրից։ Եթե մարդը չի հասկանում, ինքը գնում է կործանման, ինչ ասած, բայց այդ սերունդը գոնե փրկենք, իր երեխան ինչով է մեղավոր։ Ես տեսել եմ ինչպես է այդ մանկուրտ դառած մեկը, զոմբիացած մեկը ասում, աղջի լարի, այդ կոգրեյքը ինչպես ասել է, դու պիտի մատաղվես, այդ ինչա Նիկոլիկի ոտերի տակ, թե ինչ, չգիտեմ ինչ։ Եթե մարդը այդքան անասնակալած գոյանք է դառել, շատ վտանգավոր է այդտեղ հայրենիք ասել, երկիր ասել, սրանք ուղղակի չգիտեմ աղանդներ են, ինչեր են, դա այդ մարդն էլ ասում է, ասենց աղանդներ ունեմ, անուկար չեմ եկին ինչ որ
Խանոյին, մյուսը, դե հիմա սրանք ուզում է հավաքի եւ դրանք էլ իր առաքյալները կլինեն։ Կգան կլինեն ուրեմն Նիկոլի առաքյալները եւ դրանցով այդ կարգալույց քահանայով, բանով, այնտեղ մի հատ էլ խափեության հերթական էտապն է, չէ՞, դու մատամնաբուժին բերել են սկեմ են հարց կսակցրել, ինչ որ բաներ զգեստներ, դաջվածքներով, բաներով, բատես պտիլներս նոր աղանդը տենց է պահանջում։ Չարքապատկան Նիկոլի աղանդը գալիս է այդ կարգի։ Դե եթե այդ մեր լուրջ հոգևորականներին, այդ ազնված զարմ հայերին տարել եւ կալանավորել է, դա չարքը պետք է զորանա։ Միտեղ եթե բարությունը թուլանում է, չարիքն է զորանում։ Ես երբ շրջում էի եւ եկեղեցիներում մոմ էի վառում, մի բան էի խնդրում Աստծուն, որ չարքը վերացրու, բարին զորացրու եւ հիշելով իմ տատը, որ գնում էր ինձ տանում էր եկեղեցի, ես լսում էի մյուսների մրմունջներից, այնց հատուկ չէ, երբեմն լսվում էր, որ առողջություն էր մեկը ուզում, մեկը էս էր ուզում, մեկը երկար տարիների կյանք, տատս մեր համար բան չէր ուզում, ասում էր, «Փառքը շատ Տեր Աստված», մամը վառում էր, դուրս էին գալիս, մի խաչ համբուր էլ տալիս էր, դա է եղել։ Պարոն Մանուկյան, օրերս չնայած նրան, որ Նիկոլ Փաշինյանը պնդում է, հայտարարում է, որ խաղաղությունն արդեն հաստատված է, սակայն Բաքվից ազդակները այլ բանի մասին են խոսում, օրերս էլ Ադրբեջանի նախագահը ասել է, որ չկա Սևանալիճ, կա Գյոչա, իսկ օրինակ հայկական կողմը նույնիսկ Արարատի պատկերն է հեռացնում կնիկների վրայից, որպեսզի ցույց տա, որ մենք այլ երկրի հանդեպ պահանջատիրություն չունենք եւ ԿՊԱ-ականներն էլ անդրադառնալով Ալիևի այս հայտարարությանը նշել են, որ այստեղ սպառնալիք չեն տեսնում։ Ինչ որ հակասություն չեք տեսնում այստեղ։ ԿՊԱ-ականների համար իրենց պահապան հրեշտակներն են մեր թշնամիները, որովհետեւ նրանք հիմա կան նրանց հաշվին, նրանք ամեն ինչ անում են, նույն Էրդողանը նաեւ Ալիևը, որ սրանք մնան։ Եվ այդ դրանց բոլոր հայտարարությունները այս բանի շատ զսպված են։ Ես զարմանում եմ, որ Ալիևը զուսպ է խոսում, բայց սա պայմանավորված է նաեւ դիմացում եղած ընտրություններով, որովհետեւ եթե իր ամբողջ իրավիճակին բնորոշ գնահատանքով խոսի, պատկերացրեք նա ընդհանրապես Հայաստան բառը չի օգտագործի, որ մնաց Սևանը։ Նա Հայաստանը չի օգտագործի, կարծեմ ծրագրերում իրենց ներառել են, որ սա արևմտյան Ադրբեջան է, այն դեպքում, որ մենք հրաժարվեցինք մեր հողերից, մեր տարածքներից, ձեր ասածի պես Արարատ լեռը, որը այո, մեր սիմվոլն է եղել հավաքականության իմաստով, եւ հայերի համար Արարատը առանձնահատուկ լեռ է։ Դե սրանք հաջողում են ուրենա այդ ամեն ինչը անել եւ իրենց համար բարեկիր թրջակված Ալիևը, որ ասում է Սևանը իրենն է, Սևանն էլ է իրենը, то Հայաստանն էլ է իրենը, այս չարքապատկանների, այս ԿՊ պարագլուխների մնալու դեպքում ամեն ինչն էլ իրենցն է։ Եվ որևէ մեկը թող չզարմանա նման հայտարարությունների պարագայում, որովհետև սրանք ինչ են ասում, զորք չունենք, ուժ չունենք, կարողություն չունենք, փրվել ենք, ամուլ ենք, անկարող ենք, ինչ ուզում եք, ոնց ուզում եք վարվեք։ Դե սա է հիմա։ Եթե մարդիկ կան, որ սրանցից համամիտ են, դե ուրեմն նաև սրանք դուրս է գալիս, որ ինչ է կոչում բազմած ձայնն է եւ հիմա այդ դեմոկրատական օրենքներով ուրեմն այդպես են կարը ժողովրդավարությունը եւ ուրեմն մեծամասնությունը որոշել է, որ այս ԿՊԱ-ական պարագլուխները պիտի լինեն իրենց ղեկավարները եւ վերացնեն ձեր այս ծաղրանկարի պես ռասկուլաչի տանեն Հայաստանն ու պրծնենք։ Բայց ես չեմ կարծում, որ այդպես է։ Ես տեսնում եմ, ես հիմա պատտվելով, շրջելով, մարդիկ պարզապես չեն հավատում։ Մարդուն ասում ես նման հայտարարություն է եղել, չի հավատում։ Ոնց Նիկոլի դեմ բաներ, այդ ձեր ցավը տանը, մեզ ձեր Նիկոլն է այդ հնարավորությունը տալիս, որ այդ մարդիկ էլ էս ասեն, բայց նույն Նիկոլն էլ հիմա կմտածի իր մեջ, չէ, եթե սա է այն ժողովուրդը, որը հանդուրժում է նման ամեն բան, այս ժողովուրդը իրապես էլ իրավունք չունի երկիր ունենա, պետություն ունենա, եթե մենք ասում ենք, որ այո, այս հանձնում ենք, այս միջանցքը տալիս ենք, այն չգիտեմ, այն սարի վրա ձյունը, այդ Վարդենիսը այս տարածքները մերը չի, Տավուշիկ իրանցը, այս մերը չի, այն մեր, եթե այդքան ասում են, հիմա էլ հավատն են մարդկանց ուրեմն խլում եւ հանդուրժում են, ուրեմն սպառվել է, իսկ սպառված որևէ բան ապրելու իրավունք չպիտի ունենա։ Բայց ես էլի այդ ժողովրդական ժողովրդավարությունը կիրառելի է դառնում այնտեղ, որտեղ իրենց պետք է։ Ես հիմա տեսնում եմ, որ եթե փորձեն հիմա հանրաքվե ուրեմն իրականացնել եւ կապված հայ առաքելական եկեղեցու հետ հարց լինի, ես վստահ եմ, որ մեր հայրենակիցները կկանգնեն մեր եկեղեցու կողքը։ Այլ բան է, որ պայքարի գուցե եւ դուրս չեն գալի բոլորը,
բայց նաև իրենց խղճի ձայնով, իրենց հոգու կարողությամբ իհարկե կլինեն եկեղեցու կողքը եւ իրանք հասկանում են, որ այն ինչ հիմա փորձում են իրենցից խլել, դա վերջին սյունն է, որի վրա պետություն է կանգնած։ Եվ սրանք դա խլելուց հետո իհարկե կվերարտադրվեն, իհարկե շարունակաբար թուրքերը այստեղ իրենց ծրագրերը կիրականացնեն, որը երբեք ու երբեք ի նպաստ մեզ չի լինելու, եւ նրանք այս անգամ այո կոտորելու կամ չգիտեմ մարտեր մղելու կարիքը չեն ունենա, որովհետև դրա համար լիքը տեխնոլոգիաներ կան, որոնցով այնպես կանեն, որ հայությունը պարզապես կհեռանա Հայաստանից։ Չի կարող այստեղ մնալ այլևս, որովհետև այստեղ եւ իր ինքնությունը կջնջվի, այստեղ իր հայ լինելը հիմա մենք ինչքան հայեր կան, չէ, Արևմտյան Հայաստանում, որը թուրքական այդ մասում է հիմա, որոնք իրենց ազգանուններն են փոխել, հավատն են փոխել, եւ լեզուն էլ այդպես չեն տիրապետում, այսինքն լինելով հայ, իրենք այլևս հայկական արժեհամակարգից դուրս են։ Այս քպեական պարագլուխները հիմա դա են իրականացնում մեզանում, մեզ դուրս են դնում մեր ուրեմն արժեհամակարգից եւ այս դեպքում արդեն եթե պիտի թուրքերեն խոսենք, չգիտեմ, իրենց արվեստին ու մշակույթին հաղորդվենք, իրենց պետք է մեզ կոտորեն, հենա դառնում ենք իրանցից մեկը։ Եվ դրանով հանդերձ դավաճանում ենք մեզ, դավաճանում ենք մեր հերոսականությանը, այն ամենին, որ հային հայ է պահել, ինչը հիմա բացահայտորեն ԿՊ պարագլուխները կատարում են։ Ինչու օրինակ Ադրբեջանի ղեկավարը չի կաշկանդվում արևմտյան, այսպես ասած, Ադրբեջան կեղծ թեզը առաջ տանելուց, սակայն Հայաստանի իշխանության ներկայացուցիչները արևմտյան Հայաստան արտահայտությունը չեն անում, որտեղ մտածում են դա այլ երկրի հանդեպ պահանջատիրություն։ Տեսեք, ամեն մարդ խոսում է իր ուժերի դիրքից։ Հիմա սրանք հասկացել են, որ իրենք ոչ մի բան են։ Իրենք կողմ են, որ ինչ որ բան հայտարարեն։ Նա ասում է սուտը ճշտի տեղ մատուցում է, սրանք ճշմարտությունը ասելու ուժ ու կարողություն էլ չունեն։ Եթե չունեք, մնացել եք ինչ անեք, ում եք պետք։ Հիմա դրանք իրենց ընտանիքներին էլ պետք չեն։ Գիտեք, մենակ այդ նյութականությունը չի, հասկանում են, որ դրանց ընտանիքի անդամները հիմա կարողանում են այդ գումարները մսխել, էս անել, են անել, պապան է, գնացել է գործի, ազգը, երգիրը թալանել է, խաբել է, բերել է տուն։ Բայց հետո հասկանալու է դրա դիմաց ինչ է արել այդ պապան, երգիրա չէ հանձնում, երգիրա չէ կորցնում, արդյոք համարժեք են դրանք, ձեր այդ բարեկեցությունը, ձեր չգիտեմ ինչ է, բանը, կարող է համ ոչ մի բան չի կարող հայրենիքի կորուստին համարժե չկա, եւ որ մարդիկ իրենց կյանքը նվիրաբերեցին, դա այս պահականություն չէր, հիմա կոնկրետ Վաչագանը եւ իր ընկերները, որոնք միասին կյանք էին ապրում եւ ծրագրեր ունեին, նրանք իհարկե հասկանում էին, որ շատ ավել երբես Վաչագանին ասաց գիտես, այդտեղ շատ անելիքներ ունես, ինձ ասաց իհարկե ունեմ, պիտի գնանք այդ հարցերը լուծենք, գանք շարունակենք, այսինքն նրանք գնում էին այդ հաղթանակը բերելու, բայց եթե ասել եմ, եթե ոչխարն է առյուծների առաջնորդ, այդ զորքը հաղթանակ չի կարող ունենալ, իսկ տվյալ դեպքում մենք տեսանք, որ ոչխարն էր առյուծներին առաջնորդում, որտեղ ամեն ինչ կամայականության տակ էր, առաջնագծի զինվորը մնում է առանց զինամթերք եւ այս դեպքում մենք ինչ էինք պահանջում, իհարկե հիմա տեսնում եմ, որ հերոսների ծնողներն են կալանավորվում եւ այդ Գալեյանի պահը երբ եղավ ջուրը ուրեմն մի բաժակ ջրի համար տարան կալանավորեցին, այդ բաժակ ջուրը շփվեց ոչ թե չգիտեմ, այդ կալանավորվեց եւ ոչ թե Գալեյանին կալանավորեցին, ամբողջ հայ ժողովրդին, ամբողջ հերոսապատումը կալանավորեցին ծաղրելով, որ այո դուք չեք կարող մեր թշնամիներին, ժողովրդի հակառակորդներին, մեր համակարգից դուրս գոյանքներին վիրավորել։ Եվ նույնը Ռոստոմյանը արա, Ռոստոմյանը, այդ ինչ է կալանը, այդ ինչ էր արել, միասին քայլել ենք, եկել ենք ճանապարհը եւ այո ուզում էինք արթնացնել մեր բնակչությանը։ Այդ հանկարծ ինչի որոշեցիք, որ ինչեր են ասում, չգիտեմ էլ ճիշտ ասած, որտեվ սուտ ու կեղծիկը պետք է չի լսել։ Բայց ինչ որ մի բան կարում են, ձևում են, ասում են, դե պարզ է, որ սրանք նաեւ հրահանգվում են։ Սրանց հրահանգողներ կան, կանչում են երևի այդ Ռիչարդ Մուրները, բաները հրահանգում են, մի հատ էլ ճպցնում են քյալեկին, դե դավայ գնացեք կատարեք։ Սրանք էլ գալիս են ուզում են տղա երևալ, մեր դեմ, որ տեսեք, հա, մենք ճակուճ ունենք, մուրճ ունենք, էս ունենք, այն մուրճը, որով ինձ գլխին են տալի, իրանք վերում ես ցույց են տալի, որ խելոք մնացեք, եւ իր ունեցածը ինչ է, ուսապարկեր, չէ, իրանք իրանց բերնով ասեն, մենք այդ ուսապարկերից ինչ ենք ուզում, ինչ որ մի օրենք պիտի մշա, իհարկե ոչ, ուսապարկերը ուզում են լիքը լինի, ուսապարկը ինքը մի մեծ ստամոքս է, ասես լցնում ես, անասնակալացության բոլոր կրքերը մարվում է, վերջ, մնացած ուրիշ բան իրենց հարկավոր չի։
Կառավարության որոշմամբ պարտադիր ժամկետային ծառայության ժամկետը հունվարի 1-ից կրճատվելու է, 2-ի փոխարեն դառնա 1.5, հետո ռազմական բյուջեն է կրճատվելու, ավելի վաղ էլ Ադրբեջանը հայտարարեց, որ առաջիկա տարիներին գնալով նվազեցնելու է ռազմական բյուջեն։ Արդյոք սա խաղաղության նշան է։ Տեսեք, եթե մենք հիմա տեխնիկական այդ առաջընթացները կարող են հնարավորություն տալ, որ այդ ունենանք այնպիսի ռազմաբազա, որի դեպքում շատ զինվորներ հարկավոր չլինեն։ Եթե նման ուրեմն վիճակի ենք մենք հասել եւ մենք դեռ տեղյակ չենք, երևի արդար է, բայց ես չեմ կարծում, որ մենք հայտնվել ենք նման վիճակում։ Եվ եթե ասում է տարուկես եմ դարձնում, դա ապահովություն չի, որ բերում է տվյալ ընտանիքի անդամներին, ընդհակառակը դրանց եթե չեն կարողանում սահմանը ամբողջությամբ հսկել, հնարավորություն ենք տալիս այդ թշնամիներին, ինչքան էլ սրանք բարեկամ համարեն, ներխուժել եւ ավելի մեծ ավերածություններ կատարել։ Մտածում եմ, որ սրանց չպիտի լուրջ լսենք, սրանց հետևենք, սրանց մտքերին չպիտի անդրադառնանք, սրանք իրենց սպառած բաներ են, ինչ որ խափող զանգված է, որը էլի ստով կեղծիքով ուզում է վերարտադրվի։ Ես կարծում եմ մենք պիտի լուրջ հետևություններ անելով ստեղծենք, այո, այն ազգային կառավարությունը, որը կկարողանա շատ ծանր անհավանական ծանր վիճակից դուրս բերել երկիրը, որովհետև այդ ծանրությունը ոչ միայն այս ներքին հարվածներից է, որ ընկել է այս փոսը, այլ նաև այդ արտաքին ուժերի ազդեցության տակ չի կարողանում ոտքի կանգնել։ Մենք պիտի կարողանանք մշակել ամեն ինչ եւ կարողանալ լուրջ քայլել, անվրեպ քայլեր իրականացնել, հակառակ դեպքում այլևս հնար չի լինի որևէ կերպ երկիրը փրկել, ազգը փրկել, եւ ես կարծում եմ մենք դրա հնարավորությունը ունենք, բայց ամեն մի օրը, ամեն մի հետաձգումը ավելի բարդացնում, ավելի դժվարացնում է եւ ստիպված ենք լինում հարգելի արփի գալ եւ նման խեղկատակների մտքերին անդրադարձանել, դրանց կատարած քայլերին ուրեմն վերաբերմունք ցույց տալ։ Ես որևէ լուրջ բան դրանց մոտ չեմ տեսնում եւ չեմ կարող տեսնել, որտեւ այո, իրենք ճիշտ են ասել, ազգային իշխ չունեն, ազգային երազանք չունեն եւ երկիր էլ չունեն, ի վերջո ազգային պատկանելություն էլ չունեն, այդպես էլ եկել են կաթացել են երկրի վրա, հիմա այդպես խլվլանքներ են, որոնք կան, բայց խանգարում են հային ապրելու եւ կործանում են հային։ Եվ եթե չէին կարողանում տեսնել ինչ պիտի կատարվի, իսկ պատերազմը առանցքն էր այս ամբողջ ընթացքի, եթե չէին կարողացել վերլուծություններ անել, եթե այդ անալիտիկ ուղեղը միտքը չունեն, բայց ինչի էիք եկել, այդ երեխեքի արյունը խմեք, չեք մարսելու։ Ես նրանց ասել եմ, այդ արյունը չեք մարսելու, եւ այդ գինու փառատոնները, որը մեր զավակների արյունով է լցված, ես դրանց խմացնելու եմ այդ արյունը։ Եվ պարոն Մանուկյան, ամփոփելով զրույցը մոտենում են 2026-ի խորհրդարանական ընտրությունները։ Ձեր գնահատմամբ ինչ է սպասվում մեզ։ Արդյոք Նիկոլ Փաշինյանը կարողանալու է վերարտադրվել 2026-ին։ Եթե մարդիկ արդեն հակված են միշտ սուտն ու կեղծիքը լսել, հավանաբար այո, եթե մարդը ասում է թող իմ մահը ես չզգամ, ես մեռնում եմ, ես երկիրը մեռնում է, բայց սան զվարթ մեռնենք, էլի թռվռալով մեռնենք, խափելով, ասելով թուրքը մեր աղբերն է, այդպես մեռնենք, եթե այդ սուտն է իրենց ուշ տալիս դեռևս դիմանալու կամ դեպի մահը մղվելու, ուրեմն իհարկե Նիկոլի իր խմբով կվերարտադրվի եւ մի քանի ինչ է այդ մահվան լռության աղանդավորներ էլ կստեղծի իր շուրջը, իրար հետ կքայլեն եւ ես ափսոսում եմ էլի այս մարդկանց, ախր sense երկիր չենք մենք ստացել։ Ախր ես հիշում եմ ուրիշ ջերմություն մարդկային հարաբերություններում կար։ Գիտեք, մի բան կար, որը հիմա կորչում է, ես բանը հայրենասիրություն բառը վաճառականը, որ ասում էր կդառնա ծաղրի առարկա, ես չէի պատկերացնում, որ մեր աչքի առաջ դա տեղի է ունենալու, իմ աչքի առաջ։ Եվ այդպես շարունակում է, ասում է ձեզ կհագցնեն աշխարհաքաղաքացու զգեստներ եւ արմատախիլ կանեն ազգային մշակույթները եւ դուք այլևս ձեր ինքնությունը չեք ունենա։ Հիմա Նիկոլները այդ են անում։ Եվ հիմա եթե ինքնությունից իրեն հաջողվել է զրկել մեր հայրենակիցներին, ինչպես ուզի կառավարի, մանկուրտները ընդհանրապես կառավարելի են, ոչ հիշողություն ունեն, ոչ անցյալ, ոչ ապակա, տո ներկա էլ չունեն։ Բայց ես ասում եմ, շրջելով տեսնում եմ, որ մարդկանց մեջ դեռ կա ամեն ինչ, այդ կրակը չեն մարել վերջնականորեն, եւ եթե որոշ տեղել էլ այդ անթեղն է մնացել, որի խորքում նորից այդ կրակի պեցերը կան, մենք պիտի կարողանանք դա վերաշնչավորենք, ապրեցնենք, այդ կրակը բորբոքենք, որ
վերջապես ասենք, այդ սուտն ու կեղծիքը չենք ուզում։ Տարեք այդ ձեր սուտ ու սատանայա պաշտությունը ուրիշ տեղեր կիրառեք։ Հիմա մենք տեսնում ենք սատանայիզմը, կա այդ չարքապատկանելիությունը, կա, գնացեք ձեր այդ դիմակներով համապատասխան։ Մյուս, բա եկեք, եթե դուք իսկապես ազգային արժեքներով ապրողներ եք, բա մի անգամ էլ բարեկենդանը կազմակերպեք, այտենց չքնաղարեք։ Մենք հայկական շշմելու տոներ ենք ունեցել, որոնք մոռացել եք, մի վարտևոր է մնացել, այն էլ ուղղակի մարդիկ հաճույք են զգում իրար ջրելուց, այդ պահպանվել է, բայց այնքան տոներ կան, որոնք կարելի է նշել, կատարել, բայց ինքը եկել էր նաև ամանորներ, չէ՞, ջնջում, որ ընտանեկան տոն էր եւ բոլորը տանը դիմավորելուց հետո էին դուրս գալիս։ Սա միանգամից հանեց փողոց եւ տնավեր սարքեց ամբողջ մի ազգի, բնավեր սարքեց բոլորին։ Սրանք են անում, ես որևէ լավ բան իրենց հետ չեմ կապում եւ մեր բնակիչներին, ազգին, ժողովրդին, բոլորին, ովքեր Հայաստանում ապրում են, հանուն ձեզ, ընտրեք ճշմարտությունը, ընտրեք հաղթանակը, ընտրեք շարունակությունը, ընտրեք հավերժությունը, կանգնեք հաղթողների կողքին։ Շնորհակալ եմ պարոն Մանուկյան հետաքրքիր զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Սիրով։ Իմ հյուրներ հայրենիք կուսակցության Էջմիածնի քաղաքապետի թեկնածու բանաստեղծ Խաչիկ Մանուկյանը։ Կհանդիպենք։